Շնորհակալ եմ շատ այստեղ գտնվելու առիթի ու հնարավորության համար։ Մտածում էի ծրագրային, գաղափարական, բովանդակային խոսքով սկսել, բայց գալուց, մուտքի մոտ ուշադրությամբ հետևելուց մեր դահլիճ միջոցառմանը ժամանող հայրենակիցների, գործընկերների, թիմակիցների, գաղափարակիցների խոսակցություններին, որոնք ականջս բռնում էր, մտահոգ դեմքերի արտահայտություններին, կարծիքներին, որոնցով մարդկանց խանակում էին, հասկացա, որ մենք բերում ենք նաև այս դահլիճ մի օրակարգ, որը առաջնային է Հայաստանի Հանրապետությունում ապրող բոլոր քաղաքացիների համար, բոլոր։ Եվ այս հատվածում վերջից մի քանի շարք ներքև կապույտ բաճկոնով նստած միջին տարիքի մեր գործընկերոջ համար և բաց վերնաշապիկով ձախ հատվածում նստած մեր գործընկերոջ համար և հարգարժան տիկնոջ համար այ մեջտեղում հենց նստած, ես հատուկ եմ եսպես մանրամասնում, որոնք ունեն բարեկամներ, այն 100,000-ից ավելի թվով մարդկանց մեջ, որոնք ճգնաժամային համավարակային տարվա ընթացքում չկարողացան Հայաստանի Հանրապետությունից մեկնել հիմնականում, եթե ոչ բացառապես, Ռուսաստանի Դաշնություն 100,000-ից ավելի, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, մարդկանց մասին է խոսքը, որոնք չկարողացան մեկնել այնտեղ, որտեղ իրենք, առանց պետության օգնության, առանց որևէ ժամանակահատվացի նախկին ներկա, թե նախկինից էլ նախկին, թե չգիտեմ որ իշխանության օգնության, ինքնուրույն ստեղծել են իրենց համար հնարավորություն, միջավայր, կապեր, հարթակ, աշխատանք ձեռք բերելու, այդ աշխատանքով ազնիվ աշխատելու, զբաղվելու, եկամուտներ ապահովելու, տարվա կեսի կտրվածքով այդ եկամուտները Հայաստան ուղարկելու իրենց բարեկամներին, այդ թվում այստեղ ներկա գտնվող մերձավորներին, նվազագույն կենսակերպ ապահովելու համար հնարավորություն ստեղծելով և վերջում այդ գումարված, ակումուլացված միջոցներով գալ երկրում, Հայաստանում նյութական միջոցների դրամի, որևէ այդ ու հանդերձ մեզ համար, երկրի համար շոշափելի, որոշակի շրջանառություն ապահովելու։ Ինչպիսի խնդիր, պրոբլեմ, դժվարություն ու դրանից բխող հետևանք առաջացավ այս տարի այդ մարդկանց չգնալու հետ կապված, այդ թվում նաև պետական բյուջեի համար, կարծում եմ բոլորի համար պարզ է ակնհայտ։ Այս դահլիճում առանձին չեմ ուզում ցույց տալ այդ թվում ծանոթ մարդկանց, վստահ եմ բոլորին հետաքրքրում է։ Նրանց, ովքեր այսօր ունեն սահմանում, այլևս գրեթե ողջ ծավալով հայ-ադրբեջանական սահմանագծին կանգնած թուրքի դեմ հանդիման բարեկամ հարազատ ընտանիքի անդամ զավակ, բնականաբար մտահոգում է։ Շատ մեղմ ու կորեկտ ասած, ես էմոցիոնալ եմ խոսում դրա մասին, չեմ կարողանում ինձ զսպել, բայց շատ մեղմ ու կորեկտ ասած, ինչ է լինելու այդ մեր երեխայի հետ։ Աստված մի արասցե հանգարց նորից հրադադարի խախտում, նորից պատերազմական գործողություններ, նորից կոտորած, նորից մահեր, նորից անդամալույց հաշմանդամներ։ Այն որ ընդամենը անցած կամ դերտևացող շապատվա ընթացքում տեղեկատվական դաշտի հիմնական իրադարձություններից և լուսաբանման ենթակա շատ տհաճ, շատ տխուր ու ցավալի իրողություններից մեկը Զվարթնոց օդանավակայանում տեղի ունեցող չգիտեմ էլ ինչպես բնորոշել այդ իրադրություններ մեր քաղաքացիների հետ կապված, նսեմացված, սեփական երկրում գործող փող, շինող փող, տպող կարծես թե բժշկական ծառայությունների կողմից, նսեմացված սեփական իշխանության կողմից, պատկան մարմինների կողմից, Ռուսաստանի հետ տվյալ դեպքում փող հարաբերություն այդ հարցով գոնե կառուցելու անհնարինություն ունեցող պատասխանատուների կողմից մեր այդ քաղաքացիների վիճակը։ Վստահ եմ տեղյակ եք, չէ՞,
վստահ եմ նաև կարեկցում եք, զորակցում եք, բա մարդիկ պիտի հասնեին այն հոգեվիճակի, որ իրենց թույլ տային այդպիսի արտահայտություններ երկրի հանդեպ, լքեին, այն էլ չկարողանային տեղ հասնել դեպորտացիայի արդյունքում հայտնվեին այսպիսի պայմաններում, ինչու։ Եվ հիշում եք նույնը համավարակի ընթացքում, երբ Ռուսաստանի դեսպանատան առջև, կառավարության շենքի մոտ, այլ հաստատությունների արտգործնախարարության եւ այլ հավաքում էին մարդիկ եւ ասում էին՝ մեր ընտանիքների կեսը այնտեղ է, տվեք հնարավորություն շփվենք, բանակցեք, խոսեք, ստեղծեք պայման, կարողանանք մեր ընթացիկ կենսագործունեությունն ապահովել, եւ որովհետեւ այո, 2.5 էլ 3 միլիոն էլ մարդ կա այնտեղ, մարդ կա, ով չունի այնտեղ ընտանիքի անդամ, մարդ կա, ով չունի այստեղ ընտանիքի անդամ եւ փող կապակցված են իրար հետ։ Այո, սրանք խնդիրներ են, որոնց մասին հենց հիմա խոսում են մարդիկ, ոչ միայն այստեղ, ամենուր տրանսպորտում, տանը նստած, աշխատելիս, գործազուրկները որևէ մի զբաղմունք իրենց համար փնտրելիս, եւ սրանք հենց հիմա լուծելու հարցեր են, շատ մոտ մարդկանց մաշկին, հոգուն եւ գիտակցությանը, որևէ այլ կերպ հնարավոր է սրանք լուծել, բացի իմպերատիվ պահանջներով, թղթի վրա սևով սպիտակի վրա գրված կանոնակարգումներով, նոր միութենական ձևաչափի շրջանակներում դրանք ամրագրելը, բացի դա կա՞ այլ հնարավորություն, ես կարծում եմ չկա։ Եվ եթե այդ հնարավորությունը լիներ, այն իշխանությունը, որը քվեարկում էր Եվրոպայում դեմ Ռուսաստանի դաշնության առաջնային քաղաքական շահերի եւ դիվանագիտական շահերի առումով, այն իշխանությունը, որը դիմավորելիս դաշնության նախագահային, ավելի ճիշտ չդիմավորելիս դաշնության նախագահային, թույլ էր տալիս կամ հրահրում էր բողոքի ակցիաներ նստավայրի առջև, այն իշխանությունը, որը համարում էր, որ արտգործնախարարը այդ երկրի պիտի համակերպվի հայաստանյան իրականությունների հետ, այն իշխանությունը, որը բանակցությունների ընթացքում չկարողացավ կամ չվարելով այդպիսի բանակցություններ չկարողացավ երկու փուլերի ընթացքում հասնել այնպիսի արդյունքի, որ անհամադրելի կլիներ ողբերգական կապիտուլյացիոն ակտի արդյունքներին, երրորդ փուլում արդեն պատերազմական ժամանակահատվածում ասում է, որ Ռուսաստանը առաջնային, եթե ոչ միակ ռազմավարական դաշնակիցն ու գործընկերն է, եւ ձգտում է համապարփակ կերպով բոլոր ուղղություններով լայնորեն զարգացնել հարաբերությունները, բայց այդ դեպքում ինչու է տարական խնդիրները չեն լուծվում, կարող է իշխանությունը պիտի փոխվի, որպեսզի այդ խնդիրները լուծողներ լինեն, ինչ եք կարծում։ Մինչդեռ իմ գործընկերոջ նախորդ բանախոսի խոսքերից մի միտք քաղելով, ուզում եմ բերել այսօրվա իրականության հետ կապված մի դրվակ։ Տեսեք, թվարկեցի մի քանի կենցաղային, ոչ քաղաքական, ոչ ծայրահեղ, ոչ սուր, ընթացիկ լուծման անհրաժեշտություն պահանջող հարցեր, հիմա կփորձեմ մի քանի բանել ակնարկել շատ ավելի կարճ, բայց այս ամենը մի կողմ թողած, կամ միգուցե դրա հետ մեկտեղ, չգիտեմ, չի երևում, այս հրաշալի անձնավորությունը, այս չքնախ երիտասարդ հասարակական եւ քաղաքական գործիչը Բալոյան Աննան, որը շաբաթ օրով ոչ աշխատանքային օրով, ինչպես նաեւ մնացած բոլոր օրերի ընթացքում, իր կամավոր գործունեության պանշահախնդիր կերպով փորձում է գոնե ինչ որ մի կերպ, գոնե ինչ որ մի տեղ, գոնե ինչ որ մի ջանքով լրացնել են բացերը, որոնք մեր երկրում կան, օգնել, աջակցել, փորձել, կառուցել, միաբանել, ստեղծել, զարգացնել, գաղափար առաջարկել եւ սեփական մասնակցությամբ դա իրագործել։ Տեսեք, որ այսօր առավոտյան այստեղ ժամանելուց առաջ Ալիանսի համագումարից, համաժողովից անմիջապես հետո հրավիրվել է ոստիկանության բաժին բացատրություն տալու։ Կռահեք ինչի համար։ Նրա համար, որ հայտնել է կարծիք, ես ցիտում եմ գրեթե, որ Հայաստանում օտար երկրյա գործակալական ցանցեր, կառույցներ չպիտի լինեն։ Այստեղ մարդ կա, որ համարում է, որ օտար երկրյա գործակալական կառույց կամ ցանց պիտի լինի Հայաստանում, եւ հայտարարել է, որ Սորոսի գրասենյակները պիտի փակվեն։ Այստեղ մարդ կա, որ համաձայն չի Աննայի հետ։
Աննային հրավիրել են ոստիկանության բաժանմունք։ Ես պաշտոնապես, որպես իր գործընկեր, մեր բոլոր թիմակիցների անունից հայտնում եմ, որ այո, Հայաստանում օտար երկրագործակալական ցանցեր չեն կարող ու չպիտի լինեն, որ դրանք պիտի հետապնդվեն օրենքով սահմանված կարգով, որ պատկան մարմինները, որոնք դրանով չեն զբաղվում, պիտի ևս հետապնդվեն օրենքով սահմանված կարգով, իսկ Սորոսի գրասենյակ Հայաստանում չպիտի լինի։ Ես էլ եմ ակնկալում հրավեր ոստիկանության որևէ բաժանմունք։ Անկախ Հայաստանի Հանրապետության, անկախ Հայաստանի Հանրապետության, ասում եմ դա առիթ անառիթ, բոլոր նրանց համար, ովքեր ինչ-որ շահագրգռվածությամբ կամ տարական չըմբռնման պատճառով, միգուցե կենցաղային անգրագիտության հետևանքով, միգուցե ուղղակի ինֆորմացիան լիարժեք չստանալու պատճառով փորձում են ստվերել Ռուսաստանի հետ կամ միգուցե ՀԱՊԿ և ԵԱՏՄ անդամ այլ պետությունների հետ մեր կողմից ծրագրային մակարդակի վրա առաջարկվող միութենական նոր ձևաչափի վրա, ովքեր փորձում են ստվերել, նորից ու նորից ընդգծում եմ, անկախ Հայաստանի Հանրապետության միավորումը, մասնակցությունը միավորմանը ենթադրում է նախ և առաջ անվտանգության հայեցակարգ տարածաշրջանում հարատև կայուն երկարաժամկետ նրա համար, որպիսի այո այս դահլիճում նստածները և երկրում ապրողները չմտածեն, ինչ է լինելու իրենց 18 տարին կամ 19 կամ 20 տարին չբոլորած զավակների հետ Թուրքի դեմ հանդիման կանգնելու ժամանակ, որպիսի ընդհանրապես այլևս հայ-ադրբեջանական սահմանը, ինչպես նաև հենց հիմա հայ-թուրքական և իրանի հետ սահմանները պահվում են միավորված կամ առանձին Ռուսաստանի Դաշնության զորամիավորումների մասնակցությամբ և ներկայությամբ։ Այո, մենք ուզում ենք, որպեսզի մեր երեխաների փոխարեն, մեր սահմանները պահեն նրանք, ովքեր դաշնակցային հարաբերություններով մեզ հետ կապակցված են, եթե մարդ կա, որ սրան դեմ է, դա տարօրինակ է։ Այո, մենք ուզում ենք, որպեսզի մեր միավորումը տա հնարավորություն մեր քաղաքացիների համար ազատ տեղաշարժի, և եթե լինում է կարանտինային իրավիճակ, ապա այդ կարգավորումները լինեն մեկ միասնական, տնտեսական և քաղաքացիների համար կացության իմաստով ընդհանուր տարածքում, հետևաբար չլինեն սահմանափակումներ։ Այո, մենք ցանկանում ենք 100 միլիոնանոց, իսկ հեռանկարում 200 միլիոնանոց շուկայում ունենալ արտոնություններ, օգտվել դրանից, փոխինտեգրված արդյունաբերությամբ ոչ միայն թեթև, այլև ծանր, ինչպես նաև գործող առևտրի ու սպասարկման ոլորտների ընդլայնմամբ։ Այո, մենք ուզում ենք, որպեսզի Հայաստանն ունենա ներհոսք նախ և առաջ կայունությամբ պայմանավորված և ներդրումների, և աջակցության, և սուբսիդիաների ինչու ոչ, և մենք ակնկալում ենք մի քանի միլիարդ դոլարի զենք, զինամթերք, սպառազինություն, տեխնիկա ու մարդկային ռեսուրս ևս ռազմավարական գործընկերոջ կողմից։ Այո, մենք պատրաստ ենք դնել բանակցային սեղանին այն անվտանգության դարպասը, որին մենք տիրապետում ենք տարածաշրջանում, հակառակ պարագայում, ճիշտ այնպես, ինչպես ասվեց, քրիստոնյա ժողովուրդներն ունենալու են խնդիր, պանթուրքիզմի ծրագիր իրականացնողները, որոնք պարզ, ուղիղ, առանց սեթևեթելու հայտարարում են իրենցը իբր, իրենցը լինելու մասին այն տարածքների, հողերի և ժողովրդների սեպականության վերաբերյալ, որոնք ոչ միայն մերն են, այլև ընկած են արևելյան Եվրոպայից մինչև միջերկրական ծովի ափեր, առաջացնում են ուղիղ վտանգ և սպառնալիք քրիստոնյա ժողովուրդների համար նախ և առաջ, ցավոք սրտի, որովհետև մենք միշտ համարել ենք, որ մուսուլմանները մեր բարեկամ ու եղբայրներն են, իսկ մեր հարևան ժողովուրդները ուղղակի շփոթմունքից պատմականորեն իրենց կողմից թույլ տված սխալների հոգեբանական ազդեցությունից և միգուցե ինձ համար անհասկանալի այլ պատճառներով ուղղակի ունեն անտանելիության հասնող ընկալում այս տարածաշրջանում հայերի գոյության նկատմամբ։ Այս յուրաքանչյուր բառն ընտրված է և չափված է։ Եթե ով չի գիտակցում սա և համարում է, որ նրանց հետ կարելի է կարճաժամկետ կամ առավել ևս երկարաժամկետ բարեկամություն անել առանց գերակայություն ապահովող ռազմական կարողությունների, ես դա չեմ ընդունում և չեմ հավատում։ Հետևաբար սրանք այն հենասյուններն են,
տնտեսական, սոցիալական եւ քաղաքական ու առաջին հերթին ռազմաքաղաքական, որոնք որ մեզ արկա իրավիճակից ելնելով դրդում են ձևավորել համաժողովրդական շարժում եւ մեր կուսակցությունների մասնակցությամբ եւ մտավորականության եւ առասարակ երկրի ապագայով մտահոգ բոլորի ջանքերով մասնակցությամբ կամ գոնե աջակցությամբ ձևավորել այնպիսի շարժում, որը որ կստեղծի երկրում նախ նոր իրավիճակ, երկրորդը նոր իշխանություն եւ կտանի Հայաստանի Հանրապետությունը այդ քաղաքական կամ գաղափարական պլատֆորմի ուղղությամբ, բան նախ եւ առաջ բանակցություններով, նախ եւ առաջ ռազմավարական գործընկերոջ հետ մեկտեղ։ Եվ վերջացնում եմ հիշատակելով հայտնի խոսքեր, որ ժողովրդավարությունը Հայաստանում անգին է, արևմտյան հայտնի խոսքեր, որ այն պետք է պաշտպանել, որ թույլ չի տրվելու, որպեսզի Հայաստանում օտար երկրի ազդեցություններ լինեն եւ այլն։ Այո, այս ամենը լավ է, եւ ես համաձայն եմ արևմուտքից հնչող այս կարծիքների հետ։ Ուղղակի ես կցանկանայի, որ 45 օր անընդմեջ քիմիական զենք օգտագործելու, երեխաներ ճշգրիտ հարվածներով ծննդատանը կամ դպրոցներում ռմբակոծելու, քաղաքացիական բնակչության մարմնի հատվածներ հատելու ընթացքում այդ կոչերը ևս հնչեին եւ հիշեին, որ ժողովրդավարությունը ոչ միայն Նավալնու առողջության վիճակի հետ, առողջական վիճակի հետ կապված խնդիրներով պիտի զբաղվի, այլ տարածաշրջանում իր պայքարով իր գոյությունը ապացուցող դարերի ու հազարամյակների ընթացքում մի ամբողջ ժողովրդի կենսական շահերի ոտնահարման վերաբերյալ պիտի մտածի, եւ սա ցասում է, եւ դրա համար ներողություն եմ խնդրում էմոցիոնալ խոսքերի սարթիվ։ Շնորհակալ եմ։